Բարի ողջույն սիրելիներս։ Ավակ 3 շաբթին է այսօր, որ մեզ պատում է 10 կույսերի արագի պատմությունը։ 10 կույսերի արագը Հիսուս Քրիստոս պատմեց։ Հիշում եք յուրական ճուրը, երբ 5-ը իմաստուն դուրս եկան եւ 5-ը հիմարներ, որովհետեւ ծեծ չունեին ավելորտ իրենց հետ, որբիսի իրենց ճրակները միշտ վառմնար։ Եվ այսօր սիրելիներս Յուրաքանչյուր մեզ կոճված են այդ ճրակները վառ փահելու եւ այդ ճրակի վառ պահման ամենալավ օրինակը ըստ ծիրոճ տանը ցարայելն է ծիրոճ համար ցարայելն է եւ մեր ունեցվածը մեր հնարավորությունը ծիրոճը վերելը եւ այս գաղափարի մեջ այսօրվա ընթերցումը Մարկոսի ավետարանի հետեւյալ հատվածից է որտեղ падվում է թե ինչպես միայրիկին իր վերջին լյուման նետեց կանզանագի մեջ Եվ քանի որ ամենք իրենց ավելորտից գցեցին, իսկ նա իր ճկավորությունից գցեց ամեն ինչ, որուներ իր ամբողջ ապրոստը։ Ուրեմն սիրելիներս, կանցանակի մեջ գցելով այսքին ծույց չտվեց, որ ինքը ուզում է դรามտա դա, տա ճարին։ Նա ծույց տվեց, որ ինքը պատրաստ է իր ամեն ինչը տալ Աստծուն, ամեն ինչը հանձնել Աստծո հրամքին։ Եվ այսորվա ընթերցումի մեջ մե ցողորեցնում են դերծումը որบիսի մենք պատրաստ լինենք մեր կյանքը մեր ունեցածը մեր nistukածը մեր կենցաղավարությունը մեր հոգևոր եւ մարմնավոր աշխարհը տալ աստուն հանձնել տիրոջ տնորինությանը որบիսի կարողանանք այդ ամեն ինչի մեջ տիրոջ օրտնությունը զորակցությունը եւ ներկայությունը հայցեն գիրենից ուրեմն սիրելիներ 10 հույսերի այս առագիղաղապարի մեջ արդում մնալ միշտ եւ տիրոջը դինել Այսօրվա պատկանն է որ ուզում են փոխանցել յուրական ճուրիտ եւ մախտում են որ յուրական ճուրը 1 դ իսկապես մտքի հոգու արտնությամբ միշտ կարողanak ձեր ամենալավը նվիրել տիրոջը աստված օրտնի ամենքիս